Բարև ձեզ, ժողովուրդ ջան, միացեք, մի քիչ զրուցենք. Բոլորին ողջույնները, բարև, բարև, հազար բարի բոլորին, միացեք ժողովուրդ ջան, միացեք մի քիչ զրուցենք, գնանք քնելու, ոնց որ ասում են. Ինձ գրեցին, որ հաճախ մտի Մերի ջան, ժողովուրդ ջան, եթե շատ ազնիվ ասեմ, այս վերջին երկու օրը մի քիչ դժվար է ինձ համար, սենց ասեմ, հոգեբանորեն դժվար է եթեր մտնելը, որովհետև մեկ-մեկ պահեր է լինում, որ արդեն ոնց որ ասում է ոսկորին է հասնում, դանակը վերջին իմ ճանապարհային վիդեոն ինձ թվում է զգացեք, որ նրվերս ելել է. Այն աստիճանի հասա, որ ես այսօր մի հատ եթեր եմ ջնջել իմ էջից, պաշտոնական էջից, ջնջել եմ իմ Ռոմանի և Էդվինի հետ վիդյոն, ահա որ բարկացած եմ, որ ասեմ բարկացած եմ, ոչ իմ բանչ ասեմ, ժողովուրդ ջան, իրոք ոչ իմ բանչ ասեմ, եթե ես հիմա աշկերս փագեմ, բերանս բացեմ, վախում եթերում մար չմնա։ Բայց ես երկու օրը փորձում էի պսիխոլոգիչսկի եմ, որ ասմա հոգեբանորեն ինձ խելքի բերեմ, որպեսի նորից շարունակեմ իմ գործը։ Երկու օրա տեսնում եք, ոչ մի լուրջ, ոչ գրառում ունեմ, ոչ էլ եթերներ եմ մտնում, որովհետև իրոք մեկ-մեկ հասնում է էլ այդ ոսկոր կոչվածին, մեկ-մեկ իրոք չեմ դիմանում, ինչ խոսք, ու ասեմ, որ կան մարդիկ, որոնք ինձ խորհուրդ են տալիս, որ Մերի ջան, այդ բառերը մի օգտագործի, ցենզուրայից դուս մի արի, սենց նենց, սենց խորհուրդներ են տալիս, ժողովուրդ իրոք էլի, ես մի հատ հարց տամ, ինչ եք ձեր էջերը փակման գալիս, ինչ եք գրառումներ անում դրա այդ մեկտեղ փակ էջերով, ինչ եք ձեր էջերը մտնում եմ, ուզեմ հասկանամ ով եք, ինչացու եք, հա խոսքի, հասկանամ ով է ինձ գրում, իրանկարից բացի ամեն ինչը փագա ուրիշների համար, որովհետև գիտեք, չէ, ինչքան տականք ունենք, գիտեք, չէ, ինչքան կենթանի ունենք, որտև քաչ տեղյակ եք, թե այդ կենթանիները ինչի են ընդունակ, էսի ողբերգություն ա, լուրջ եմ ասում, էսի իրոք ողբերգություն ա, որ դու էլեմենտարը քո էջը չես կարում բաց թողես, իսկ ես այնքան կամ, այնքան տղամարդ եմ, որ բաց եմ թողել, ժողովուրդ, էս 4 տարի ա բաց ա, ու ինչքան լկտիություն կա ես կարդում եմ, նամակների տեսքով, մեկնաբանությունների տեսքով, ու կան մարդիկ, որ մտածում են, որ կարող են ինձ խորհուրդ տան, որ ես կանացի լինեմ, էլի, լուրջ եք ասում, կանացի, դուք գոնե պատկերացում ունեք, թե ես ինչեր եմ կարդում, կամ այսքան ժամանակ, համացանցից, կամ ինչ-որ իմ ազգի ներկայացուցիչ, կամ իմ բարեկամներից ինչ-որ մեկը, կար աստեղ պարզ բաց գրի, թույլ եմ տալիս, որևից է անգամ Մերին դիմելա, որ օգնեք, կամ սրա պորտը տեղ դրեք, կամ սրա բերանը փակեք, թող պատասխան տա, կամ գլուխը ջարդեք, լսել եք տենց բան, չէ, ես անգամ իմ
Lăsaranin miște hântrele. Iete inci ori mecă loci mai în mediun. Tu corciune, greu urcean. Izușul miha ce trec zervera. Ies incas că brnem în tars în banit canem. U hastat canem. U ies miște mare. Zezin ce atavam. Hânara vorea ce ori stari. Et amen incet, Islanda cu țunere, cartal, umanal, tikin meri. Hânara vorea? Hânăravura mânal canații, cu luterni, culturnel ce cu luterni, hânăravura? George, e te gât nume gol, hânăravura, bațec zeregere. Bațec. Bațec, im numai grarul nerarec, im numai vizion nerarec, utesnem, et stați asnamac nerin, inci arzagang, duc cătac. Ies în vizion nerin, îți mai cât gângeții. Եթերը թողել եմ YouTube-ում մենակ։ Գիտեք խի, որովհետև մեր 603-ներից մեկը վիդեո սկսվել էր ինչ որ Մասկովսկի արմյանի տոլի արմյանի ռասիչ ջոգեցի տենց էլ։ Ինչքանը տենց խումբ կա, ես հայց եմ գցել, որ ինձ ընդունեն ու չեն ընդունել, գիտեք խի։ Ին վիդեոն դրել էին այնտեղ ու ամենահետաքրքիրն էն էր, որ ընդեղ ադրբեջանցիներից բռնած ինձ քրվում էին, ադրբեջանցիներից բռնած, համ հայերեն էին քրվում, համ ադրբեջաներեն էին քրվում, ու էդի հայկական խմբում էր այդ վիդյոն։ Ես ստիպած ջնջեցի, որտեղ արդեն հոգնեցի բլոկել, հոգնեցի պատասխանել, հոգնեցի պորտատեղադրում անել, իրոք հոգնեցի։ Ես այն օրը դուրս էի եկել, այդ մի ահավոր արագությամբ, ես անգամ դեմս մեքենա էր դուրս գալի, ասում էի ռադեվար, որովհետև ես այդ արագությունով քշում էի, որ հանգստանայի։ Այսինքն ոնց ա լավ, ես իմ գլուխը ուտեմ, հա վալերան կա խմեմ, թե փսոտիկի ինչ որ մերկու բար գրեմ, ու ընդվորում ես բաց էի բաց հայհոյանք չեմ գրում, էլի, ու զարմանում եմ մարդկանց, որ ինձ գրում են, ես դես հետևում եմ, ձեր բարերը ինձ դուր չի գալիս, հարգելի տիկին, հարգելի պարոն, ես ունեմ պաշտոնական էջ, պաշտոնական էջում ես ոչ մի ինչ-որ կոպիտ բար, ինչ-որ ցենզուրայից դուրս ոչ մի բար լգրաշ չկամ։ Ես իմ էջում հա անում եմ դա, այո, համ էլ ես չեմ լնի, որ էդի չանեմ, էդ ձևով չգրեմ, ես էդ եմ, ես մի անգամ գրառում եմ արել, որ ինձ մի հատ ցույց տվեք, էլի, կնոջ ու տղամարդու տարբերությունը, աստոդեմ երկուսն էլ հավասար են, որ ասում են կինը ցածր է, տղամարդը ես իմիջ, բան թող գնան իրանց մորը էդ հեքիաթը պատմեն, ինձ թող չպատմեն, ես նամանավանդ շատ լավ ուսումնասիրած մարդ եմ Աստվածաշունչի, յուրականչուրի հետ կարամ նստեմ մի հատ էլ սպորիտ ընեմ այդ հարցում, այնպես որ ստեղ խաղեր թող չտան այդ առումով։ Մի հատ մասնագիտություն ցույց տվեք, որ կինը չի աշխատում, բայց տղամարդը աշխատում է, բայց ես կարամ մասնագիտություն ցույց տամ, այսինքն ինչ-որ մի բան ցույց տամ, որ տղամարդը չի անում, էդի ծննդաբերելը, հղիանալն ու ծննդաբերելը, 9 ամիս սրտի տակ երեխային տանելը։ Ես կանացի կարամ լինեմ իմ տղամարդու հետ, իմ զավակի հետ, իմ ընտանիքի անդամների հետ, Facebook-ում, քաղաքականության մեջ, ինչ կանացի, մի հատ կարաք ինձ ասեք։ Նա մանավանդ, որ ամենավերջին բառերը գրում են, լավ, ես էլ համբերություն ունեմ, էլի, ու ես գիտեմ, ովքեր են գրում, ես գիտեմ, ում ծայրոներն են գրում։ Հենց հիմա եթեր մտնելուց առաջ մի հատ, լավ, անունը չեմ ասի, ով, ես ինը կատի ունեմ իրան բնութագրող անունը, հա, ասմա արի քո Նիկոլի Սաքած երկրում ապրի, էլի մարդկանց գլուխն ես մտնում հարդուք ես, մի հատ հարց էլի, այդ ավարի ցավ, ինձ որ էդի գրում ես, հիմա դու շատ լավ իմ եթերը լսում ես, ես կեզ դիտավորյալ չեմ փագի, որ դու լսես, ես կեզ ընդամենը մեսինջերում եմ փագի, որ չոռնաս ընդեղ, բայց դե դու լսում ես, ու շատ իր լսի,
Են որ ամեն օր քեզ զաստավիտ էին անում, տավալ, բերնով են ասֆալտի բանը, անոն ինչա, թեստը վերցնես, ասֆալտին քաշտալով տանում բերում էին, այդ քո ժամանակին ստեղծած երկիրը քեզ դզում էր, հա, Նիկոլի ստեղծած երկիրը քեզ չի դզում, որովհետև դու քեզ տղամարդ ես դրուկ զգացել ու կարաս մտնես ինձ ավել պակաս գրես, գիտենալով, որ ես օրենքը հարգող մարդ եմ, գլուխդ չեմ ջարդի, բայց Սերժի Բախտ հաստատ կմտնեին քոտուն, ես քեզ լուրջ եմ ասում, դա մի անգամ չի եղել, հաստատ կմտնեին քոտուն, բայց այսօր չեն մտնի քոտուն, այդ հենց այդ կլավիատուրայի մոտ քեզ են բանից չեն անի, որովհետև ես իմ երկրի օրենքները հարգում եմ, ղեկավարին հարգում եմ, ազատ խոսք, օքեյ, ուրեմն ազատ խոսք, բայց չափն էլ լավ բան է, էլի, կամ որ չափը անցնում եք, մի սպասեք, որ ստեղ կինը նստելու, չէ, այդ ժամանակ կինը գնում է հանգստանալու, 100%-ով գնում է հանգստանալու, ուզում է 7 հարգանի գրեք, ուզում է 14 հարգանի գրեք, հաստատ իմ գրածի տակն եք մտնալու, հաստատ, չկասկացեք, ոչ բառապաշարս է նեղում ինձ, ոչ էլ գիտելիքներս, ուրեմն քեզ դզում էր, հա, այդ երկիր ապեր, որ ամեն մի խիար նոր կաթից կտրված նստում էր ռուլին ապեր ու քշում էր վրետ, էդի դզում էր քեզ, ամեն հարցով դզելա, չէ քեզ, բանակտեր դզում քեզ, ծննդատաներն էր քեզ դզում, փողոցներն էր քեզ դզում, ամեն ինչ քեզ դզում էր, այն որ միատ բերանդ բաց էիր, բերանդ միանգամից կծրեին, այդ էլ էր երևի քեզ դզում, հիմա տղա ես քեզ զգում, հա, տղա ես քեզ զգում, դրա համար արդեն ձեր չի տալիս Փաշինյանի ստեղծած երկիրը, այդ խի ես Փաշինյանից հղի ապեր, խի, այդ ինչ ես տվե չես կարում հետ վերցնես, Փաշինյանի համար հեղափոխություն արեցի, աննասուն ես ուրեմն, աննասուն, եթե դու Փաշինյանի համար հեղափոխություն ես արել, ուրեմ դու տավարի ցավ ես, դարի միացը, դու Փաշինյանի համար չես արել, այ ես, հդը մնել ես Փաշինյանի համար խփում, հա, իրա տունատ անելու, դու քո համար պտի անեիր այդ հեղափոխությունը, ու դու ինքդ պտի փոխվեիր, ոչ թե Փաշինյանի համար, Փաշինյանն ես երկիրը հորտուն չի տանելու, այ ոչ խարներ, կա որ գրում եք, ինչ արե, միջև հիմա ազգի համար, քուր ջան, լարի միատ, նստենք ծուրը, նստենք դուզը խոսամ, դու դուզ էլ կարամ նստեմ, դուզ էլ խոսամ, խնդիր չունեմ, առանց ծուր նստելու, կարամ դուզը խոսամ, որ դու ենքան հետամնաց ես ապեր, չգիտես ինչ անշանակում կառավարության սայտ, հա, խոսքի, էջ, հատե որ դե իշջոգ եք, եթե դուք պաշտոնական էջին սեր եք բացատրվում, հետո էլ զարմանում եք, որ տղամարդ ա ձեզի պատասխանում ադմինիստրատոր, է որ դե իծ, կամ որ զարմանում եք, ասում եք էջիցը սլը թրար աղջի, այսքան ձեզ ադնակլասնիկում եք, էլի զգում, այդքան հետամնաց եք, էլի, որ դե իծ դուք իմանակ, որ գոյությունի տարբեր էջեր, հա, պաշտոնական, մտնեք, մի հատ ուղիղները ջարդեք, էլի, մի քիչ նեղեք, էլի ձեզ, մտնեք կարթակ, տեսնեք ինչ փոփոխություններ ա եղել, չէ, պտի մերին նստի դասատուի նման ձեզ բացատրի, ամեն մի տվարին առանձին գրի ինչ ա եղել, հա, մի երկու տարի առաջ 100 փաստ էր, հիմա արդեն 200 ա, ինչ ա, ես պտի դնեմ էդի քեզ սաղ բացատրեմ, հա, կարող եք դես դասատու ես նանի մատարի, արա, ասմա զենքեր չեն առնում բանակի համար, լուրջ ես ասում, հիմա որ դու տեղյակ չես, հիմա որ դու արևը չես տեսնում, ինչ արևը գոյություն չունի, հա, հա մտի կարտատես, ինչ զենքեր են կարտադրում արդեն, որ երբեք չեն կարտադրել, մտի հայ անասուն, մտի, ասմա հայ այդ կյանքը ինչով ա փոխվել, այդ ասֆալտի վրա որ քշում ես ավտոտ, այդ զապչասները չի ջարդում,
ամեն ամիս, չես էթում լրիվ, պերեդոգը փոխում։ Այդ քո կյանքը չբարելավեց դրանից, հա՞։ Մենակ տուրիստի կյանքը բարելավեց, հա՞, քոնը չէ։ Կամ որ երեխեքդ գնում են հիմա նորմալ մանկապարտեզ։ Այդ քո կյանքի հետ ոչ մի կապ չունի, ապեր, երեխա չունես։ Փաշնյանը երևի իր երեխեքի համար էր այդ իսակը, չէ՞, այդ մանկապարտեզը։ Իրանք պետք գնան թազա մանկապարտեզ։ Այ ոչ խարներ։ Այդ ուրեմն ձեր կյանքի հետ կապ չունի, հա՞։ Կամ այդքան սուբվենցիոն ծրագրեր ա իրականացնում, տատուս համար անը։ Այդքան սուբսիդիրվնի, այդքան ծրագրեր ա իրականացնում, ֆերմաներից բռնած, գնա բիզնեսը դիրայանացնում, նստել ես տունը, ոտերը չռել ես, որտեղ ձվերը տուղեղիցդ մեծ ա, դե արը մի ասա։ Որտեղ դու մենակ այդ չերես այդ օրգան ես խոսում, մենակ չերես այդ օրգան ես դու շփում մարդու հետ, դու չես կարող նորմալ մի բան ասես։ Մենակ էդ ես հասցրե, հաստացնես։ Բա գնա մի հատ մտի տես, կարդա, թե ինչ են անում։ Հելի մի հատ այդ հետույքդ պոկի այդ դիվանից, անասուն։ Հելի գնա մի հատ բիզնես դիր, քեզ օգնում ա պետությունը, բա էդի քո համար, չի։ Բա ո՞ւմ համար ա այդքան բանը։ Բա էդի կյանքը բարելավելու ծրագրեր, չէ։ Թե գիտես պատնոսի վրա պետի փողը բերի դնի դեմը, որ այդ աս խաղաս կամ էլ ծակվես, այ ոչ խար։ Ասում ա ի՞նչ ա փոխվել երկրում։ Այդ որ դու քորս, քյարս, ո՞վ ա մեղավոր։ Կամ անաղուհած քրդի շուն ես դու, անգնահատ, ո՞վ ա մեղավոր։ Ձեռներիդ մեջ ձվածեղանի ի՞նչ ա, թող իրա ի՞նչ, ահ, որս արև, այս ա խնդիրը, ժողովուրդ ջան, մարդը չի կարում իրա ոռը մաքրի, էլեմենտարնի մաքուր ապրիկոն է։ Ես օրինակ լուրջ եմ ասում, գժում եմ, որ երեխեքը գնում են, սկսում են օգնել մեր այդ անապահով ընտանիքներ, որի տունը մտնում ես խոզնոցա, որի տունը նկարում են ամուտու գետինն է մտնում, լուրջ եմ ասում։ Վելիկի ապարան, ես ի՞նչ ես գրում, մի հատ հարց տամ էլի։ Վարդան ջան, եթե ստեղ ես մի հատ ռզբիրիս էլի, շտո տամ происходит։ Ժողովուրդ ջան, ես լուրջ եմ ասում, այդքան օգնությունները, որ տանում են, չէ, խոսքի, Ռոմանը կլնի, կապ չունի, մի հատ բան ունենք, թամադա ունենք, համ երկում ա, նորմալ տղա ա, պատերազմի օրերին էլ եկա օգնություններ տարավ, այ մարդ որի տունը մտնում ա, խոսքի, նայում եմ, իրոք կատվածահար եմ մնում, լավ, մի հատ տունը ավլելը խնդիրը, ու դրանց նմանները հելնում են Փաշինյանի վրա, մատ են թափ տալիս, վատանում են, կախվել են Փաշինյանից, չեն կարում պոկ գան, են աբրիժնիկների նման, թե այլի ժուրնալիստը լտեսակ ուր հասավ արդեն, այսենց, դրաման եմ գրե, ես շատ կուզենայի մազգը տենց նույն այդ ուժով, այդ երանդով, ոնց որ նախանձելու, այդ կեղտոտությունը, որ սենց թափում ա, դրա նման սիրել սովորի էլի, կամ մաքրություն սովորի։ Ես իրոք ապշած եմ էլի, դու ուրեմ քո կյանքում ոչ մի բան առաջ չկաս, Փաշինյանից էլ առաջ էլ ստրուկի նման ես ապրե, ու ինձ ասում ես, արի լմյատ քո սարկած Փաշինյանի սարկած երկրում ապրի, խիապեր ինչա, ոտը տապոք է վրիցըդ։ Կամ էդ վիդյոն, դրատակարա, իշկան անասուն կար, հավակվել էր, իշկան անասուն կար, դրել էին Ռոմանի սերական կարիքներից էին խոսում, եվ այլն, եվ այլն, արա ձեզ հուզում անա ովա, ձեզ հուզում անա անկողնում ովա, դու կնդեղ էտ անկողնում, ինչ գործ ունեք, խեք կնդեղից անալիս վերսնում, խեք անալիս վերսնում,
Դուք ինչ որ գինեկոլոգ, ուրոլոգ, ես իմ ով եք, դուք ինչ եք, ձեզ հուզում, աննա ում հետաքնում, դե արի մի ասա, ժողովրդյան կներեք, ես եթերը սենց ատկրավենի եթեր ա լինելու, արդեն ստեղ սա ասեմ, ինչա ձեզ հուզում, ով ում հետաքնում, ով եք դուք, արա, ձեզ պտի հարցնի ում հետ քնի, հա, դուք ով եք բաբշե, կարևորը դուք գիտեք դուք ում հետ եք քնում, Այդ է ձեր պրոբլեմը, որ դուք մտածեք ում հետ դուք քնեք։ Ով ում հետ կքնի ձեզ խյալ հուզում։ Որ դրել եք ռոմանը վերցնում ու դնում, վերցնում ու դնում։ Ռոմանը հազար անգամ տղա է ձեզանից։ Հա, ձեզանից տղա է։ Որովհետև ինքը հելավ ամեն սաղ ճիշտը հանես ջրի երես։ Գիտենալով, որ կարող է կյանքին վտանգ սպասի։ Էդի գիտենալով ինքը առաջ գնաց։ Ինք ձեզնից տղա է։ Դեր մի ասա։ Տղեն մենակ կնիկ ունեցողը չի էլի։ Անկողնում բանմանանողը չի տղեն, է։ Էդի ամեն մի չուլու փալասել կանի։ Դրելիք ռոման եք վերցնում դնում, դրանով եք տղա դառնում, հենա կորանք էլի սաղս, եթե դրանով ատղեն, դրամարել հետ օրին եք էլի, դրամարել հետ օրին եք, հա դե դուք են մշակույթի վրա եք մեծացել, որ աղջիկա փչացնում, ուրեմն բաշարելա, հալալա, էտ ա եղել ձեր մշակույթը, էտ ա եղել ձեր ճիշտ տղեն, Դրա համար էլ ռոմանը տղա չի ձեր համար։ Գողացելա, գցելա, խապելա, բաշարող տղայա, էտ է եղել ձեր մշակույթը։ Բայց որ հենց ձեր տունը մտնեին, գողություն անեին, դու գնալու եք միլիցա, չէ։ Էդի գործտալ չի։ Իզոր տղեն գիտի, ես մի տղեն ինչ արե, գնում ասում էդի գործտալա, այս հենց էլի։ Այ ես չեք դուք եղի արա, ու դուք մտել եք ռոման եք քննադատում։ Դուք բարձիկով խիար եք սաղդ, ուղիղ եմ ասում, բարձիկով խիար եք, որովհետև դուք իմ եթերը դրել եք նեստեղ, հենց դուք, որպեսի ռոման ծիպը կլնգեք, ու ինչքան ազրբոտ կար մտել էր քֆուր էր գրում ընձի, ու դուք եթե թողում էիք, Մի քանի լրփա զավրել ռուսերեն գրումա, որ սնաչալը նի օպիշըցը, ապիշըցը, տոլավ է, սավետույ նուչիցը պարուսկի պրավին նպիսաց, а я тебе советую по-армянски вообще научиться говорить и писать, идиотка. Դուք պետք կա գրագետ գրեք ռուսեր են, դշյաս, էն ինչ պետք կա անեմ, հազար եմ ասի, հարապ, էն ինչ որ ես պետք կա անեմ, նալոգվի զականադարձերստվայում գրացա, որենց գրկում գրացա, էն ինչ որ ես պտի անեմ, իսկ էն ինչ որ չպտի անեմ, գրական որենց գրկում ան գրաց, մնացածըտ գնացիք, քարտեզը չբացեմ, հասեն չասեմ, հուսով եմ գիտեք, Լսրանցն այլ, ժողորջան, բողոքներ եմ լսում, որ ինչ-որ այդ բրինց, ծավար, ես իմ բրինց, ընդեղ ծոր են, ես իմ ինչ, ոպշմ, այդ ոչ իմ բան չկա, գրեջկա, մրեջկա, այդ պոլկիքը լրիվ, ինչ-որ ազատա, ով պտի պատասխան տա ես, գների բարձացման, եվ այլն, եվ այլն Ես պրոստը լոգիկայով եմ, էլի մտացում, ճիշտա, ես այդ նախարարությունից չեմ, ես չգիտեմ այդ գները խեն բարձացրել, ես չգիտեմ այդի սամոն լվիկնա բարձացրել դիտավորյալ, թե լվիկը չի բարձացրել, ինչ-որ խաղերա տալիս, որ բարձացնի ինչ որ հասկանանք խիա թանգացել, կամ թանգանալը ճիշտա թե չէ։ Հիմա Ռուսաստանի պոլկեքին այդ նույն ապրանքը չկա, մարդիկ սրբել են,
Այսինքն գումարը իրա գինը գցում է, դրա համար իրանք վազում են էտի պաշարներով լսնեն այդ գումարը, դրա վրա ծախսեն, մարդիկ կան խմիչներ են լսնում տունը, խոսքի մեկը թանգանալու է, փողնել չգիտեն ինչի վրա ծախսեն, հասկան, մեկ ամեն մարդ իրա խոսքի ապրելա ձևն ունի, հիմա ներկադրության մտնում ես այդ աշանները, մեր ամենա էժան խանութները կոչվում են աշան պիտյորկա, մտնում ես այդ ապրանքները չկան, կամ էլ հոր գներն են բրեկները, բայց այդ ապրանքը ես ինչքան գիտեմ, Հայաստանը ներմուծվում հենց ստեղից, եթե ստե թանգացել է, ձեր մոտ պտի էժանը լինի, հա ժողովուրդ ջան, այդ ոնց, նրան ինձ բացատրեք, ես հասկանամ, էլի, կամ, ես մի հատ ֆակտ էի դրել, հայկական օջախ խմբում, կիսվեցի, 5 օրա լարսում կանգնած են մեր փուրերը, ձեզ ինչ ա թվում, գնաճի վրա դա ազդում է, իհարկե այո, իհարկե այո, Այնպես որ դնել միանգամից լփիկի քլնգել, վերցնել, դնել, լփիկը աչքիս լույսը չի։ Բայց մի հատ եկեք հասկանանք այդ ապրանքը որտեղից է գալիս, էլի որ մի հատ հասկանանք։ Եթե Հայաստանն արտադրում, լրիվ ուրիշ հարց է։ Իրոք պետքա զբաղվի այս հարցով պետությունը։ Բայց եթե Ռուսաստանից է գալիս, այսի հարց է։ Ինչի վրա եք զարմանում։ Ինչի վրա։ Ասում է ձունել է թանգացել, օքեյ, հավերին ինչով են կերակրում, այդ կերը որտեղից է գալիս, այդ հարց տվեք էլի, իսկ եթե չէ, հա, գնացեք այդ ձուն արտադրողի վզից բռնեք, այսինքն բաներ կա, որ բողոքվում ենք, բայց չենք խորանում, էլի մի հատ հասկանանք, որտեղից է գալիս, պոչը որտեղ է, Ասմա, Արայիկը հանդիպել են թուրքի հետ, ժապտում է, սարև, մի հատ հարց էլի, Արայիկը որ հանդիպել է իրա հետ, ինչի համար է հանդիպել, որպեսի բանակցեն, որպեսի ճանապարհներ բացեն, որպեսի դիվանագիտությունը կարգավորեն, չէ երկու երկրների մեջ, Ես հասկանում եմ, որ պատերազմ ենք անցել, բայց ձեզ ինչ ա թվում, Արայիկը պտի մի հատ մտներ ֆշշտներ, հա, մի հատ էլ ավերկոտ մրթին հագցներ, նոր սկսեր հետը խոսել, հա, ու լրի մեր պայմանավորվածությունները կհասներ իրա ռեզուլտատը, ոնց որ ասում ենք ունենար, հա, եսից ստիս բաներ են, ես իրոք զարմանում եմ, ես էլ էլ չեմ ասում, որ Սերժը բերանը լոջել էր, որ գնացել էր վուտբոլ նայել ու վուտբոլի են եթիմի հետ, որ հանդիպել էր խոսքի, երջանի կապուշ էր կտրել, էլ չեմ ասում, որ ռոբը, որ մտել էր Ալիևի հորժ են, չոլախի հետ մտել էր պալատկի տակ մի հրճավոմ էր, մի նենց մի հատ ուրախ էր, ինչի վրա էր ուրախ, ես նորից եմ կրկնում, ես իսի արդեն ասել եմ իմ եթերի ժամնակ, հարց եմ տալիս, ինչի վրա էր տենց հրճված, տենց ուրախացած, ինչավոր կրելա պատերազմը, հա, 6000 զոհը չենք հաշվում, ինչավոր կրելա, այսինքն ստեղ չիստը աբիժնիկություն եք, հա, անում, որ ասում եք, լտեսեք, հրճվում է, ինչի վրա հրճվում, լավ անում, արա, լավ անում, ճիշտ անում, Եթի կոչմա դիվանագիտություն, դեմքին ժպտալ գործը առաջ տանել, էշեր, դարեմ ասա, ժողովուրդ ջան, իմ լսարան, խնդրում եմ, էլի, սենց որ խոսում եմ, ձեր վրա չվերցնեք հանգարց, այս տուրիստների պահով, այս արդեն քանի անգամ ինձ գրում են, էլի, Ասմա Մերի ջան, ասմա, ինչքան քնձղ կա, ասմա մազերը խուզ է, հելե մտե կաֆեները, որ ռուս աղջիկ Նատաշա տենա։ Մի հատ գտեք ձեզ, այդ քնձղներ, մի հատ տեսած պահեք ձեզ, այդ քեզ բան։ Սիրունյանը ճիշտ էր էլի դրել են, կտոր մի երկինքի են նկարը, որ Նատաշաները գալիս են մեր երկիր։ Որտև սեփական երկրի տղամարդկանց լավ գիտի, մի հատ հանգստացեք, վը։ Ուրեմ
Ուրեմն, այդ Մարուկյանին գիտեք, նշանակեց, ես այնտեղ շնորհավորեցի, մեջում գրեցի, հիմա էլ կպել են Էդմոնի յախեն, Հոսպեդի, այն որ ասմա չասո չսունի լեղչը։ Ժողուրդ ջան, ես ձեզանից լավ գիտեմ Էդմոննովա, լուրջ եմ ասում, ես իրոք լավ գիտեմ Էդմոննովա, ես իր ամեն մի խաղը, իր ամեն մի ստորակետը, իր ամեն մի նախադասության մեջ մի բառը ֆիքսում եմ, ես շատ լավ գիտեմ Էդմոննովա, բայց ոչ մեկը իմ հետ չեք կարա սպորը տնեք, որ արտաքին քաղաքականության մեջ նա շատ կրթված, լեզուներ գիտեցած, նորմալ, ոնց որ ասում է, կոմպիտենտ թեկնածու է։ Արդ երկրում նա իրոք իր գործը կտեսնի, արժում չէ, չի կարելի արժ։ Մի անգամից սկսում է սպառնալը, որ հաջորդը մենք ենք, մենք էլ շատ լավ ենք հիշում, բայց այս հարցում շատ ճիշտ որոշում է, так что я за, ու շատ ուրախ եմ, ու շնորհավորում եմ, ցանկանում եմ իրան հայանպաստ գործերին հաջողություն, այս էլ սենց։ Так. Вроде бы ամեն ինչ ասեցի։ Հա, հետո իմ եթերների ժամանակ, ժողովուրդ ջան, երբ որ ես հյուր եմ ունենում, կամ ես ինչ-որ մի տեղ, որ հյուր եմ լինում, խոսքի Ռոմանի մոտ էի հյուր, ես մի 6 կոմենտարիա կարդացի, Մերի ջան, թող Էդվինն էլ խոսա, Մերի ջան, թող Ռոմանը խոսա, կամ իմ ու գնելի եթերի ժամ, գնել ջան, թող Մերի խոսա, ժողովուրդ ջան, խնդրում եմ, այդ հարցում հանգիստ եղեք, իրոք հանգիստ եղեք, ու էդի շատ տհաճ է հնչվում, լուրջ եմ ասում, ոնց որ մարդու բերանը փակես, բլոգերները, որ իրար հետ հելնում են, զրուցում են, կարևորը իրանք են իրար հասկանում, իրար ձայն են տալիս, թե ձայն չեն տալիս, ես քանի անգամ մերա հարցնելով Էդվինին ասում, Էդվին ջան, էդ իրոք տենց, հա, ես չեմ թողում, դու խոսաս, խնդրում ասում, լավ էլի Մերի ջան, իրոք էլ էդ խորհուրդները, կամ մի քիչ հանգստացի Մերի ջան, էմոցիաներդ շատ ա Մերի ջան, մի քիչ քչացրու, ժողովուրդ, ես ռոբոտ չեմ, էդ նաստրոյքի կտամ, ստեղ բալասոկը բարձրացնեմ, ընդ է բասը իջեցնեմ, բան է, ես ուզում եմ, որ դուք ինձ ճիշտ հասկանաք, էսի ուղիղ եթեր մտնելը ամեն մեկը չի մտնում, մի անգամ մտեք, կլտեսնեմ էլի դուք ոնց եք ձեզ դրսևորում, երկրորդն էլ ես ինչ-որ բան չեմ, դիկտոր չեմ էլ, ինչ-որ հեռուստացույցի մեջ ինչ-որ հաղորդավար չեմ էլի, ես հասկանում եք, ես բլոգեր եմ, ժողովուրդ ջան, ես ունեմ իմ էմոցիաները, ես ունեմ իմ բարկությունը, ես ունեմ իմ տխրությունը, ես մարդ եմ սոտիկի, ոչ էլ ասացս եմ անգիրանում, նոր դուզ գալիս էլի եթեր, հասկանում եք։ Հազար անգամ եմ ես թեմային անդրադարձել, իմա էլ նորից կկրկնեմ, լյասոբը տուպիխ, ոնց որ ասում են, հա, դու ոնց կարող ես այդ Նոկոլին, Նիկոլին սատարես և այլն այդ թուրքի եսիմ, եսիմ, եսիմ ինչ, բալամ ձեր հետ ոնց խոսամ, որ լավ լնի, որ լեզվով, որ բարապաշարով, որ հասնի տեղ էլի, հերիք չի պլտսնեք արա, զզվծրիք արդեն, նա մանավան տղամարդիկ, լավ կնանիք հելնում են բան, ծպտմ էթմ են խոսքի, լավ լիրպ են ասենք, անող են խոսքի մի քանիսը, բա դու կարա, որ մի բան ասում եք հասկանում եք, հապշե ձեր մոտ էդ հասկացողությունը կա, որ ինչ-որ մի բան ասում ես խոսքիտ համար պատասխան տասելի, ես մերը ասելով, մի հատ ապացուս բերեք, մի հատ գոնարա, մի հատ, կիսատ լավ, կիսատ, որ ասմավով տրիվով էդ հասանատորյա, հիմա սրանցնա, ուրեմա ամեն ձևի, ոնց կարելի է, էլի, երկրի անվտանգություն կլնի, տնտեսություն կլնի,
Ես չգիտեմ, էլի անդերք կլինի, ռազմավարական այդ օբյեկտները կլինի, ինչ որ ոլորտ է, էլի կրթություն կլինի, հաստից մտենդից դուս են եկե, որ ոլորտը մտնում ես, հայրիկ մայրիկ են արել. Հիմա այս մարդը եկել, հա, ամեն տեղ որդե որ մտել է, հիմա ռեմոնտ անում, էլի, հա, փոշին դու, դոս, դուման, հել նման, դավորնի չեն, բա, մի անգամից պատնոսի վրա են, չէ՞ դե ուզում ամեն ինչ. Հիմա այդ երկիրը, որ ինչա-որ այդ վիճակում է, ինքը բացահայտել է, լսեք ուշադիր, էս պահ էլի. Ասմա եկավ, ասմա խայտառակվեցինք, ամեն ինչ կորցրեցինք, պատիվները սնգավ, լուրջ եք ասում, արա։ Ես իրոք չեմ կարում հասկանամ։ Այսինքն, եթե քո նախագաները ծախել են երկիրդ, ընդերքը ծախել են, երեխեքին ծախել են, կնանոնց փչացրել են, տնտեսության մաման լացցրել են, կրթությունը ստից մտեն դեից հելել են, բոլոր տեղերը որտեղ մտնում ես են ոնց որ ասումա բաները լինի էլ են քոչվոր ցեղերի բաները որ կա են խմբավորումները լինեն էլի բժշկական համակարգում խոսքի մտնում ես սոցիալական այդ հարցերով նույնը ընդեղ խոսքի սենց մեկը մյուսի սանիկ բարեկամ տատ պապ լցվել են իրար հետ ու գրթում են էլի հիմա որ ես ամեն մի վատ պահը բացահայտվել է պարզ տեսնում ենք արդեն ամեն ինչ որ ունենք ծախված ինչ-որ գեներալներ, հա, որ ունենք խոսքի երեխա ծախող բժիշտներ, խոսքի օրինակ, հա, որ մեր Արցախի այն լավ-լավ են այն խերոսները, բրնե մեր տեղեկությունները վաճառել են այն ումից, որ փախնում էին, էլի 30 տարի առաջ, առանձնանում էին տիպը, էլի, մենք խայտառակում ենք, Ասմա աղջիկ ջան, վերանդ փակի, մի խայտառակի, ձեր վերանները սաղի պիտի փակվի, որ չխայտառակեք։ Աննասուն, սաղ աշխարը գիտի այդ մասին, հարևան երկիրը գիտի այդ մասին, մենք պիտի ամաչենք ասենք, այսինքն հային ասել, որ քո հայը ծախվել է, դա ամոթ է, բայց թող աշխարը իմանա, հա, տենց ա դու զգալի, ո դու գիշ չեք արա։ Իս բան չեմ հասկանում, ես իրոք բան չեմ հասկանում։ Եթե ինչն ենք ձեզ խայտարակել, որդեղ ենք ձեզ խայտարակել, այսինքն երկար շորով, սենց պակ պարանջով, ամբարոյական ես, ինչը բացը հայտվել է, ես եմ խայտարակում, հա, ինչը որ դուս եմ գալիս, ասում եմ բացը հայտվել է, որ դու ամբարոյական ես, ես եմ խայտարակողը, թե որ դու 30 տարի ամբարոյական ես եղել, այդ է քեզ խայտարակում, մի հատ հարց էլի, դուք դաժե քոչվոր ցեղի բնազդը չեք ունեցել, էլի որ պահպանեք, դաժե հետ էլ չեք ունեցի, ես չգիտեմ դուք ով եք, չգիտեմ, քոչվոր ցեղերին բան եք ասում, բայց որ քոչվոր ցեղի մեջ գեն կա, ինքնապաշտպանության ու տես ուր հասան, էդի փաստա, թե քո մեջի գեն է, որ ասում եք, արմենոիդ ենք մենք, հորս արև, Եվ ինչ ա տվեք քեզ այդ քո արմենոիդը, ինչ ա տվեք, ինչ, մի հատ օրինակ բերեք, էլի, օրինակ, որ ծովից ծով Հայաստանըդ մնացել է մի թիզ, այդ ա տվեք քեզ քո այդ արմենոիդըդ, զթարյուն հայեր ջան, կներեք, էլի, հլա հարց ա դու հայ ես թե չէ, Պետ չի ինձ հայ համարեք, ես հայ չեմ, օքեյ, էտ իմ համար խնդիր չի, կարևոր ես մարդ եմ, ես միշտ եմ ասել, առաջինը մարդ դարեք, հետո նոր փորձեք հայ լինել, այդ կեղտոտներ, հելելեք իմ հայության վրա եք կասկացում, եք կասկացեք, պա, գիտեք ես ես հուզվեցի դրանից, մի ես, եթե ձեզ այդ հայ լինել բառն ա օգնում, որ մարդ ընեք մի քիչ կամ մարդ երևակ, օքեյ,
Վերցրեք, կպցրեք ձեր ճակատներին այդ միացես տատու արեք, էլի, որ ես հայ եմ, միգուցե դրա շնորհիվ ձեզ մարդու տեղ դնեն, էլի։ Ինձ պետք չի, որ ես տեղ ընդեղ գոռամ, ես հայ եմ, կարևոր ես մարդ եմ։ Իսկ դուք ողորմելին էր, որ ինձ ղրգում եք նորից բոր շեփելու։ Խիսոված եք, արա։ Ինչա, կնիկը ճաշ չի լսնեմ քեզ, արա։ Գալիս ես ինձ ես ղրգում կուխնյա։ Այ հիվանդ։ Ժողովուրդ, ես երկու օր այնքան անասուն եմ տեսել, ինձ կներեք, էլի ներող եղեք, իրոք ես այս երկու օրը այնքան կենթանի եմ տեսել, էքու որձ։ Որել սահման չկա, լուրջ եմ ասում։ Ես մտածում էի կարող եմ նորից հեռանամ Facebook-ից, մի կերպ ինձ հանգստացնում եմ։ Մեկ-մեկ մտածում եմ, ո՞ւմ համար եմ այսքան բան անում, մեկը անուղելի են։ Հետո էլ մտածում եմ, որ ձեզ մենակ չթողեմ, իրար հետ սկսել ենք, իրար հետ էլ մինչև վերջ գնանք, եթե ես ձեռքերս վայր դնեմ, բա ինչ պահանջեմ ձեզանից։ Ասմա նստել ես, ասմա Ռուսաստանից խորհուրդներ ես տալի։ Այ ոչխար, ես այն խորհուրդն եմ տալիս, այն ինչ որ պրիմիտիվ բան ա, ես քեզանից չեմ պահանջում, այ որ գնաս լուսինը իջեցնես Հայաստանի վրա, ես քեզ ասում սիգարետդ մի քցի, այ ողորմելի, նույնն էլ Մոսկվայում չպտի արվի, նույնն էլ Հայաստանում չպտի արվի, այ ետ հիմա ասում եմ, որտեղ ուտում ես, ընդեմ մի թափի էլի, սխալ բան եմ ասում, հա, էդի անպայման պտի ես Հայաստանում նստեմ, նոր ասեմ դրա մասին, հա, կամ որ ասում ՀԴՄ-ները պահանջի, ես պտի անպայման Հայաստանում լինեմ, որ էդի ասեմ, այսինքն Հայաստանում լինելը ինձ իրավունք ա տալի, խոսելու, կամ որ եթե սփյուրքը չպտի խոսի, հա, ես Մոսկվայում եմ նստած, պտի ձենս կտրեմ, բա որ մի բան ա անում, խեք դիմում, խեք ասում սփյուրք մերը լեսը տեղի չես օգնում, անցա քիսոյին եք թաղում առավոտից իրիկուն ու ձեռը առնում, բայց նրա ոտի եղունգը չարժեք, այսինքն հայրենիքի համար այդքան բան առաջ չկա, ինչքան այդ մարդը արեց, գոնե հանում դրա պրոստը սուսուփուս պրոստը տուպա հարգեք, էլի մի ցփնեք, էլի ձեր այն թույնը, էլի իրա նկատմամբ մի ցփնեք, արա, չեք սիրում, հեչելին սիրեք, ինձ էլ մի սիրեք, ու ես պարտավոր չեմ ինձ ընես պահեմ, որ սա ընձի սիրեն, հետի անհնարին ա, հետի ուղակի անհնարին ա, ես տես մարդ չգիտեմ, որ սաղ սիրեն, եթե սաղ սիրեն ինձ, ուրեմ ես աննորմալ եմ, կամ էլ լիզատո եմ ձեր նման, ես իրոք ապշում եմ, իրոք ապշում եմ, մեկ-մեկ էշեշնես բաներ են դուս տալի, նստած մտածում ես, ասում ես լավ, եսի մտածես նոր գրես, թե գրելը գրելու համար, ժողորջան, եթե հարցեր ունեք գրեք, ես մի քիչ ձեր հարցերին պատասխանեմ, գրեք մի քիչ ձեր հարցերին պատասխանեմ, հեսա մի վարկյան ինձ մի հատ ստեղ հարց էին գրել, կամ լիզապը եմ ձերնը, տակ ձայնս նորմալ ա, մի վարկյան, շատ տեղ մի դիր Մերի ճան, ժողորջան, դժվար ա շանտեղ չտնելը, իրոք դժվար ա, մեկին շանտեղ չտնես, երկրորդին շանտեղ չտնես, երրորդին շանտեղ չտնես, ի միջալոց սենց մի բան էլ կա, ասում են, որ չես պատասխանում, ուրեմն վախենում ես այդ հարցից, կամ փախտնում ես այդ հարցից, այսպես բան էլ կա, հասկանում եք, այսինքն գրում են, թե լտենամ, այդքան խելացի ես, էլ միա տես հարցին պատասխանի դե, ու դու որ չես պատասխանում, ժողովուրդը մտածում ա դու վախենում ես, էլի, կամ տատուս հեքիաթը շարադրում ա, մտմես չես ջոգում ինչ ա գրել, իրոք չես ջոգում, այն որ ասում ա բորշ ա սարքել, իրոք էլի բորշ ա սարքել, մենակ վերևը հասկանում ես, որ քորի մասին ա գրում, մնացածը չես ջոգում ինչ ա գրել, ունես բան ա գրել, որ դրա պատասխանը Փաշինյանը 100 ես տվել ա, էլի, 100 անգամ տվել ա, բայց էլի այդ հարցի ինձ են տալիս, հա, արհամարում ես, չես պատասխանում, բայց մարդիկ էլ կան կարդում են, մտածում են, հը,
Մերին փախավ հարցից։ Չէ, մերին չփախավ։ Մերին արդեն հոգնելա, թութակի նման կրկնի, լուրջ եմ ասում։ Իրոք լուրջ եմ ասում։ Կամ որ անընդհատ գրում են, մերի ջան թույլա։ Մերը ես այդ մասին խոսալով։ Մերը Էդվինի հետ ենք էդի խոսացել։ Էլի մտնում գրում են։ Կամ էսի դիտավորել են անում, որ ինձ ներվերից հանեն։ Չգիտեմ։ Կամ էլ իրոք ինչ որ լսողության հետ խնդիրներ ունենք, էլի համատարած։ Իրոք։ Մի վարկյան ստեղ մի հատ հարց կար, ես էդի կարդամ, իսկ դուք արդեն… Հա, կստացի ՀԴՄ-ների պահով, ժողովուրդ ջան, ես իմացա, որ Կիրովական, հա, բաբշե, Երևանից դուս ՀԴՄ-ները շատ վատ են տալիս, այսինքն ես կխնդրեի, որ մի հատ բան անեք, էլի, ժողովուրդ ջան, եթե դժվար չէ, էլի, դրա համար ձեզ ոչ մեկ չի խփի, լուրջ եմ ասում, ու այդ խանութներն էլ կհասկանան, որ շատ մեծ նյակ են անում, էլի, մի անգամ նկարեք, էլի, ժողովուրդ ջան, նկարեք, ղրգեք ինձ, ես դրանց հանեմ տռած, լուրջ եմ ասում. Ուրեմն Ստեփան Կարապետյանն է հարց տվել։ Հնարավոր է Մերի ջան, առաջարկ ունեմ։ Հնարավոր է բլոգերների հետ պայմանավորվեք, բոլոր ձեր հետևորդներով կազմակերպեք մի բան, որ եթե հանկարծ հայի տականքը փորձի անկայունություն մտցնել, բոլորս միասին հակահարված տանք և վերջնականապես ջախջախենք սուտի ընդդիմադիրներին։ Պրադաժենի ոնց հասմա շարունակություն չեմ կարդա, շատ երկարագրած, ուրեմն Ստեփան Կարապետյան ջան, շատ շնորհակալ եմ հարցի համար, տեսեք, այս հարցը ունի երկու կողմ, սա պետք է լինի ամենավերջին, ոնց որ ասում են, քայլը ժողովրդի կողմից, որը ի դեպ հետադարձ ճանապարհ չունի, հասկանում եք, սա կարմիր գիծ է, այսինքն, Արթուր Գորգյան ջան, մի հատ հարց էլի, որ ես գրում եք 1915 թիվ, մնագատոչ է, 2022 թիվ, մնագատոչ է, սվետաֆորներ, ինչ-որ բոմբա, լավա, սրտիկներ, մի հատ բացատրեք էլի, խիեք արդեն, որ իրորդ անգամ սա գրում։ Ուրեմն Ստեփան Կարապետյան ջան, գոյցունի կարմիր գիծ, այսինքն մենք այդ կարմիր գիծը, որ անցնենք, ուկրանյան ձեզ օրինակ։ Չէ, Արթուր ջան, երևի կոմոդ պերեբոյ է, ախպեր ջան, արի մի հատ ես քեզ մի հատ ժամանակավոր եղբայրս փագեմ էլի, թե չէ արդեն ներվերիս վրա ազդեցիր։ Ուրեմն Ստեփան Կարապետյան ջան, սա կարմիր գիծ է, սա որ լինի, սա արդեն կդառնա մի հատ Ուկրաինա։ Սրանք հենց դրան են տանում, որ ժողովուրդ հապերից դուրս գա, քաղաքացիական պատերազմի նման բան սարքեն գլխներից, հասկանում եք, դրա համար են իրանք սենց մարդու ներվեր ուտում։ Այն որ ասում է Փաշինյանը թքած ունի, թե սրանք որտեղ են ելնելու իրանց որնոցը կցեն, հա, ռուպրներով, միկրոֆոններով, իրանց ինաստրանի դրոշներով, հա, ոնց որ ասում են, Փաշինյան ընդհանրապես թքած ունի դրա վրա, իրանք փողոցից ուղակի մտան աշ, նույն թափոններն են, էլի, ոնց որ ասում են, ոչ մի ձևի իրանց որակը կամ սաստավը չփոխվեց, էլի, իրանք էլի նույնն են։ Հիմա իրանք աշում են նույն բան անում, դրսում են նույն բան անում, բայց այս ամենը արվում է մենակ մի բանի համար, որ հենց ձեր ներվերի վրա ազդեն, որպեսի ձեզ ոտքի հանեն, հասկանում եք, սա կարելի անել, ոչ թե բլոգերների օգնությամբ կոչով մեր, հա, միաբանվենք ու կոչ անենք, սա միայն կլինի այն ժամանակ, երբ որ պարոն Փաշինյանը ինքը կմտնի, եթեր կասի ժողովուրդ ելնում ենք, այդի կլինի գործ, ուրեմն ինչ-որ մի բան պետք է, ուրեմն պետք է այդ մարդու թիկունքին կանգնել, այդ ժամանակ մենք բլոգերներով էլ, բոլորս էլ կոչ կանենք, այո, ժողովուրդ դուրս են գալիս, կանգնում ենք մեր ղեկավարի թիկունքին, այո, բայց մենք որպես բլոգերներ, չէ,
Սա սխալ կլինի, եղբայր, սա սխալ կլինի, որովհետև սրանց պրովոկացիաներին մենք չպետքա տրվենք։ Մի հատ հարց կար, հեսա տեսնեմ, որտեղ այդ հարցը։ Արա Շահումյան, ուրեմն չգիտեք ինչ հարց տաք, Արա Շահումյան ջան, մենք Շահումյանյան, Շահումյան սուտքի, Արա Շահումյան ջան, մենք երբեք չենք պայմանավորվում ինչի մասին ենք խոսելու, անգամ եթե Էդվինի հետ ենք մտնում, մենք երբեք չենք պայմանավորվում, թե ինչ թեմաներ ենք խոսելու, եթե ինքը թեմաներ ունի, ինքը առաջարկում է եթերի ժամանակ, և մենք խոսում ենք սենց սպանտանը, նույնը իմ մոտ, ես կարող հիշողության հետ կապված խնդրի պատճառով, ես գրեմ, թե որ թեման եմ իմին ուզում անպայման խոսեմ, ես իմ մոտ նշում եմ, բայց ես Էդվինին չեմ զգուշացնում դրա մասին, հասկանում եք, այնպես որ եթե դուք հարց եք ուզում գրեք, գրեք, առանց որևիցե թեմայի դուք հարցը գրեք, մենք այդ թեմայով կզրուցենք, եթե պետք լինի։ Մշակույթի թեման, կստացի գվարա, ինձ նորից գրում են, մի հատ թուրքական երգ դիր լսի հանգստացի։ Լսեք, ես թուրքական երգ հանգիստ կդնեմ, կլսեմ ու կհանգստանամ, ձեզ ինչ, ձեզ ինչ, ինչ եք դուք դրանից ուզում, թե ես ինչ եմ լսում։ Կամ որ ես բռնեմ թակուն թուրքական երգ լսեմ, խոսքի օրինակ, բայց հենց հելնեմ դուրս, հենց ցույց տամ, թե հա էլի, հայ ֆիդային, ջան ֆիդային եմ լսում, ինչ հարց եմ լուծելու, ձեր համար հայերենա սեր եմ երևալու, ես թքած ունեմ, թե ես ձեր համար ինչ եմ երևում է տարումով, ես երբեք ոչ մի գեղեցիկ երաժշտությունից կամ երգից չեմ հրաժարվի, ինչա թուրքականա կամ արաբականա, ինչա որ դու չես սիրում, ապեր, էդի 100% սով եմ ասում, իմա մի հատ հարց տամ էլի, մի հատ ինձ կասեք, Քյամանչյան ով ա ստեղծել էդ գործիքը, մի հատ ապացուցներով բերեք, դրեք դեմս, որ հայն ա ստեղծել էդ գործիքը, բերեք էլի, բայց մենք լսում ենք, չէ Քյամանչյայով խոսքի երաժշտություն, խի էդ մեկը կարելի ա, հա, այսինքն եթե ինչ-որ մի այլ պետություն, ինչ-որ մի երկրի, ինչ-որ մի ներկայացուցիչ, ինչ-որ մի բան ստեղծում ա, դու չես օգտվում, հա, ուզում ես ասես, իմ երգերն ա քեզ ուզում, հա, արա դուք էլ ամոթ չեք անում, էլ անելու բան չունեք, կոնկրետ ինչ, Խաչատուր, կոնկրետ ինչ, ստրիպտիզ դեմ ցույց տալիս է, թե ինչ, ինչից ամաչեմ, արա դուք ամաչեք, որ 30 տարի թույլ եք տվե, տղամարդ ես է Խաչիկ, դուք ամաչեք, որ 30 տարի թույլ եք տվե, որ ինչ-որ մի հատ կիսա մարդ, ստեից մտել ընդեից հելելա, այդ դրանից ամաչեք, ես դե ստրիպցիզ եմ ցույց տալի, ինչ եմ անում, ամաչեմ, Վազգեն Ազիզյան, ես ցանկանում եմ միայն իմ հայ ազգը երջանիկ և անվտանգ ապրի, մարդկանց դեմքին միայն ժպիտ լինի, իմ կյանքն է ժողովրդիս համար կտամ, չեմ խնայի Տիկին Տոմոյան ջան, ես արդեն պատասխանել եմ ստեղ, բայց հիմա էլ պատասխանեմ, Վազգեն ջան, որպեսի հայ ազգի համար, հասկացա Խաչատուր ջան, ներողություն ուրեմն, օքեյ, ուրեմն Վազգեն Ազիզյան ջան, որպեսի հայի համար մի լավ բան անես, պետ չի մեռնել, եղբայր, պետք է ապրենք, հասկանում եք, բոլորս պետք է ապրենք, բոլորս պետք է ապրենք, ստեղծենք մեր երկրի համար լավ-լավ բաներ անենք, օքեյ, մեռնել չկա, վսո, պրծավ, հերիկա, ինչքան մեռանք, տակ, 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 հարցեր չեմ տեսնում, Ժողովուրդ ջան, իսկ ստեղ հարց գրել եք, Ժողովուրդ ջան, դիմա գծերս չգիտեմ, հայկականա ինչ ա, ստեղ ինձ տարբեր ազգերի ներկայացուցիչներ միշտ մտածել են, որ ես իրանց ազգից եմ, հա, ես հիմա շատ բաց կասեմ,
Mătațele în vor ies bachincă, mătațele în vor ies țigană, mătațele în vor ies haie, mătațele în vor ies brație, mătațele în vor ies evreie. Ha? N-am anumat hoschi hosacția în veci, temanerii pahovor și fele marcanțet, iar dacă mătațele ies evreiești, în cior banerune, au nicio generune, mi meci, baiți, ha, stat, ciune mele, ies, chiumbrețul torem. Halal, zulal, Gyumretsu torrem. În общем, Zhovur jan, Yerevakayi inch vor uzmei asei asetsi, karch kapem, onts vor asmen, heto noris kmtnem, yete temaner elni, ugaki hima arten chem hishum, te inchi masin ei uzum khosei. Gevork Kyane, Gevork Vartanyan. Gevork Vartanyan, kiso yes em asum, na im kurna. Kristine Halajana, America hay blogger, vor paterazmi jamanak, ambogh New York-e paralizatsrets. Vorpesi CNN-a khosi mer paterazmi masin. Naev chegarkets Turkiayi yev Amerikayi mech kankats paymanagire, ATS-neri chipere matakararelu hamar. Այդտենց աղջիկա, զարմանալիա, որ չգիտես, եղբայր։ Հա, հանդիկի պահովել են ասել, կստացի մերան ինձ հանդիկները գրելուց։ Սել եմ լենականցի, ուրախ եմ շատ։ Լավ, Ժողովուրդ ջան, են ցավը տանեմ, բան, ման, եկեք եթերում այդ մասին չկարդամ, իսկ ձեզ... Ինչի պահով եք ուզում խոսեմ, մի վարկյան, Ժողովուրդ ջան, ինձ տեղ հարց գրեցին, տեսնեմ ինչ հարցը։ Այն ինչ հարց էիք գրել, որ պահով եք ուզում, որ ես խոսեմ, տակ, Մերի ջան, իսկ ձեզ... Լուսինե ջան, Լուսինե Զաքարյան, ես Էդմոն Մարուկյանի պաշտոնի պահով արդեն ասեցի, որ շատ ուրախ եմ, որ նման պաշտոնի ընտրել, որտեղ արտաքին քաղաքականության մեջ նա իրոք իրան շատ ճիշտ կդրսևորվի, որտեղ ինքը կոմպիտենտ է շատ լեզուների առումով, իր գիտելիքների առումով, ինքը երկրի համար իրոք լավ բաներ կանի։ Իրան չի կարելի ուղղակի աժում, որտեղ միանգամից սկսում է սպառնալ, որ հաջորդի ինքն է գալու, այդքան բան։ Չէ, ես Էդմոն Մարուկյանի պահով ոչ մի տենց դեմ, հա, երբեք չեմ լինի, ուղղակի, որ ազգային ժողովում էին, շատ էին էլ են, որ թե գործ էին անում, այլ անընդհատ խոսում էին, որ հաջորդը իրանք են, հաջորդը իրանք են, նորը են սկսել աշխատել, արդեն հաջորդը իրանք են, Կիկոսի մահեր տնում վերջնում, էլի անում Սավես, Կիկոսի մահեր անում Սավես։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ անչափ, սենց չէր խոսքերի համար, ոնց տեսնում եմ, հայրենիք գալու պահով, Ժողովուրդ ջան, իհարկե նպատակ ունեմ, տոմսերը չեղարկեցին, իմ տոմսերը Կրասնադարով էր և ընդեղ օդը փակեցին, դրա համար ես չկարողացա գամ, տոմսերն էլ հիմա գիտեք, որ գներն է դարել, որ գամ երևի մեքենայով ամրանը։ Մերի ջան, 100 դրամ չի լինում երևի, ավտոբուսի վարորդը մանրում ու իրան ավերցնում 100 դրամը։ Ժողովուրդ ջան, որպեսի նման բանի դեմ պայքարեք, իրոք ձեր մոտ մանր պահեք, իրոք նախորոք այդ մասին մտածեք։ Տեսեք, ստեղ անգամ վարորդին դու չես կարա գումար տաս, որ մուծ ես ավտոբուսի համար, հա, տրանսպորտի համար։ Իսկ եթե դու մտար հանկարծ չմուծվեցիր խոսքի, վայ քեզ, ավտոբուսներ էլ կա, որ մինչև չմուծես չի թողում խոսքի։ Դե ես տրանսպորտով չեմ օգտում, ես մեքենայի եղեկին եմ անընդհատ, դրա համար հենց հիմա 100% չեմ կարա ասեմ ինչ ա կատարվում,
Բայց այդ 100 դրամները իրոք այն զեպահեք էլի ձեր մոտ, նախորոք այդ մասին հոգ տարեք, որպեսի նման խնդիրների առաջ չկանգնեք։ Մովսես ջան, սաղել թասիբուն են, բա ապարանցները ինչ թասիբուն են, ախպեր ջան, իզուր տենց բազարներ մի դարստը, որ գյումրեցի չի թասիբով, չի, ինչի թասիբով չի, սաղել թասիբով են, եմ ասմա, գյումրում էլ կաշուն, 603, ինչ ասես կա գյումրում խոսքի, որդեղ չկա, որ պրիվետ, Էդվին ջան, կարող ուզենաս մտնես։ Հələ մի հատ Էդվինի մի ասնենք, եկել տեսար մտավ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Ստեղ գրում են, որ նախ առաջինը եղել է Քյամանչա, հետո նոր Պարսկաստանա, օքեյ, ով ա ստեղծել Քյամանչան, հայնա ստեղծել։ Ժողովուրդ ջան, ես ուղղակի նորից եմ կրկնում, երաժշտության պահով, այդ որ ասումա, նիտրոգեցի այդ ուտեմ, հանգրծ ինչ չկպնեք, ես այդ առումով, ինձ այդ հարցով, հանգրծ չկպնեք, կներեք, էլի մի հատ ազգանունը ո՞նց էր, Արման Հովանիսյան էր, հա, Արման Հովանիսյան, վայ թե, մի հատ երգ ունի, հեսա մի վարկյան, ես ձեզ, մի վարկյան, ժողովուրդ ջան, հեսա տեսեք ինչ եմ ձեզ ցույց տալիս, Արման Հովանիսյան, տարիներ, հիշում եք էդ երգը, ժողովուրդ ջան, ասեք, որ բոմբ երգը, ինքն է շատ հոյակապ, մարդը կատարում այս երգը, էլի, ով չի լսել, էլի, ով չի լսել, ես մի հատ միացնեմ, էլի, ես մասին, ես երգը միացնեմ, ինչ որ ավարյայա, Ամբողջ երգը չեմ դնի, շատ լավ գիտեք ես երգը, շատ գրագետ, երգում այս տղեն, ես Արման Հովանիսյանին շատ եմ հարգում, իրա արվեստը շատ եմ հարգում, ինչպես ա երգում, ամեն ինչ շատ դուրս գալիս ա, բայց մի հատ հարց, ես ինչ երգ ա երգում, Արման Հովանիսյանը, գիտեք, տեղյակ եք, մեկն ու մեկըդ, եթե ճանաչում եք Արման Հովանիսյանին, հարցրեք էլի, Արման Հովանիսյան ջան, ով ա գրել ես երգը, երաժշտության հետ եմ, ժողովուրդ ջան, երաժշտության, հենց հիմա դնեմ ապացուցեմ, որ այդ սուտի, բայցի թուրքականա, բայցի արաբականա, տոլավ է, հենց հիմա ապացուցեմ, հարցրեք Արման Հովանիսյանից, ով ա գրել ես երգի երաժշտությունը, եթե հանկարծ Արման Հովանիսյանը ասի, որ ես ինչ մեր հայ կոմպոզիտորը, ուրեմն Արման Հովանիսյանին խորդ եմ տալի, գնա էկ կոմպոզիտոր կոչվածի վրա, սենց երկու կտով միացեզ, միաց ծատնի, որովհետև ես կարող եմ ապացուցել, որ եսի 80-ական թվերի թուրքական երկա, որը կոչվումա ասլան, նպերիվոդի լև, կրկներկնել հենց ատեն սկսումա, ասլան, ժողորջան, ես էլ Հայաստան մեի ապրում, որ ես երկը գոյություն ունեցել, ասլան անունով երկա կոչվել, թուրկ, երկիչա երկել, թուրքեր են։ Հիմա, որ սենց բացում եմ, չէ ասում են, խարտարակ ես
Հայտարակ չեմ անում։ Մենք արդեն հայտարակվել ենք, որստեղ ընդեղ գորում ենք մեր մշակույթը տարան, բայց առավոտի ծիրիկուն նրանց երկերն են բռնում, կոպի անում ու երկում։ Ու մեր հայրը տժում են դրա տակ, ու չի գիտես խիտ են ու վերն են, որ էդի հայկական է էլի։ Ինձ է դրել են ստեղ թուրքասեր են ասում։ Այս է խնդիրը։ Էլի եմ կրկնում, հարգում եմ ես տղուն, հարգում եմ ինչքան գրագետ է երգում, շատ գեղեցիկ երգեր ունի, լավ պարելու երգեր ունի, այ մարդ երգում ա, լավ զգացեք ձեզ, տժացեք էլի ինչ եք դրել, անալիզ վերցնում, թե ինչ գենետիկա ունի այդ երաժշտությունը, դրանով եք հայելնելու, ես չէ ախպեր, ես երբ ինչ որ հասնում ա երաժշտությանը չկպնեք, դա իմ սրբությունն ա, ես ուրիշ սրբություն չունեմ բացի երաժշտությունից, թող բոլորը այդ մասին իմանան, իմ սրբությունը երաժշտությունն ա, վերջ։ Էդվին ջան, եթե ուզում ես մտնես, մի հատ կոմենտարիա գրի, մտցնեմ, տոյս միացնեմ, ես ուղղակի միացրեցի, չգիտեմ խի, չստացվեց։ Մենակ հեռախոսը տայս է, ուղիղ։ Հասկանում եք ժողովուրդը, այսինքն ես երկը դուք բոլորը մտածել եք հայեր են երկա, լսել եք, տխրել եք, չեմ անում, հուզվել եք, կամ պարել եք, տանգո եք պարել, եսի թուրքական երկա, գնացեք Արման Հովանիսյանից հարցրեք, եթե ինքը տեղյակա, ազնիվա, թող խոստովանվի, թող խոստովանվի, եթե ինչ-որ մեկը հելավ ստեղ ինձ ասեց, մերի դու ստում ես, ես այդ երկը կհանեմ, կդնեմ Facebook, ու դուք կտեսնեք, ու դուք կտեսնեք այդ երգով է երգում, ասլան է կոչվում, ու շատ հին երգա, ու դառնիկներով է սկսում, շատ գեղեցիկ է սկսվում։ Մերիջան, բարի երեկո, հարազատ։ Ինչպես է։ Ոչինչ, Մերիջան, ուղղակի ես քո եթերը շատ ուշադիր հետևում էի, այն որ հարցը տվեցիր այդ մուզիկայի, ես դրա պատասխանը գիտեի, ասեցի մտնեմ մի հատ ասեմ։ Դու էլ ես լսել ժամանակին, որ ասլանա կոչվել ես երգը։ Մերի ջան, մենակ այդ երգը չէ, շատ երգեր կան, որ դրանցից առաջ եղել է թուրքական, ասենք տեղ զարմանալու բան չկա։ Այ օրինակ դու հենց մի հատ երգ ասեցիր, որ կարող եմ մարդիկ չիմանա, բայց մի հատ երգ ասեմ, որ բոլորը գիտեն, լսած կլինես, երևի կհիշես, Սև Սևաչեր, դարայ, դարայ, Արամ Ասատրյանի առաջի ալբոմը, որ վերցրեց, ռեպերտուարը կոպիա, ասենք, թուրքական, հետո Արամ Ասատրյանի երգերը ցես գոլով գործորս դառան։ Մերջա, ստե պրոբլեմը գիտես որտեղ է, երաժշտությունը պրոբլեմ չի, ընդհանրապես երաժշտությունը երաժշտություն է, բայց գոյություն ունի հայկական երաժշտության հոգի, այսինքն այն ստիլը, այն նրբությունները, որ հայկական է, և օրինակ կասեք թուրքական է, ես էլի դեմ չեմ երաժշտությանը, բայց եթե ինչ-որ մեկը հայերեն բառերով մուղամա կլկլցնում փոչվորական, ես չեմ կարա ասեմ, էդի կապ չունի թուրքական չի կամ հայկական է, դա փոչվորական, ասենք երաժշտություն է, սիրողը թո սիրի, չսիրողը չսիրի, ես գենետիկորեն սենց ասեմ ներսից, չեմ կարողանում լսեմ այդպես երաժշտություն։ Բայց Էդվին ջան, մի հատ հարց տամ, դու հարսանիքների հետ տժալու հետ, պարելու հետ ռաբիզը լսում ես։ Այո, իհարկե։ Այսինքն այդ առումով խնդիր չկա, դու այդ հարսանիքներին լավ էլ կպարես, լավ էլ կտժաշ, չէ՞ այդ մուզիկաների տակ։ Տերի ջան, հարսանիքին այն որ ասում է ոնց կա, տենց ասենք, հիմա բարսանի գնալուս չեմ ասել ու մուզիկեն թուրքականա չեմ պարում կամ վրացականա, բայց վերջին հաշվով սենց ասեմ, մի հատ հոլանդական ընկեր ունեմ, հոլանդացի, ինձ մի օր սենց բան ասեց, մուզիկա միացրեցի, սենց լսեց, ասեց, ես ինչ լավ մուզիկայա, ասեցի հայկականա, ասեց Էդվին ջան, ասեց երաժշտությունը չի կարող ազգություն ունենալ կամ ինչ-որ, երաժշտությունը կարա լինի սիրու, կարա լինի լավ, ասենք մոտոցումի հարցա, բայց սենց բան ասեմ, Մերի ջան, տես սայա ցավը, որ երաժշտության ոճը
որ երկրները, ասենք, տարբեր միջազգային հարթակներում այնտեղ հաստատել են տվել, որ այդ երաժշտությունը, ասենք, վրացական է, վրացական երաժշտությունը, ասենք, ինտերնացիոնալ այդ երաժշտական բաներում հաստատված է։ Հայերը այս վերջի 25-30 տարի մենք ոչ մի բան չենք արել։ Նույնիսկ գամփրշունը, որ հայկական գամփրշունն է, մենք ենք ասում գամփր։ Ոչ մի ինտերնացիոնալ այդպես կենել չի ընդունում որպես հայկական։ Մենք հետ ենք մնացել, այս վերջերս տեսար այդ մածունի պրոբլեմն էլ, Վրաստան ասում է մածունը վրացական է, մածուն, վրացական։ Մենք ասում ենք մերն է, բայց նրանք, մենք հետ ենք 10 տարի, վրացիք արդեն 10 տարիա գրանցում են իրանց ապրանքները, կամ թեկուզ մեր ապրանքները։ Հիմա եթե ինտերնացիոնալ օրինակ համայնքը, Մերի ջան, լրիվ աշխարհը ընդունի այ օրինակ, որ լավաշը քոչորական է, հիմա մենք ինչքան էլ գոռանք, որ հայկական է, օգուտ չի լինելու, որովհետև պատմության մեջ դա մտնում է որպես քոչորական։ Այդ դրա համար աշխատանք պետք է տալվի ճիշտ ձևով, ոչ թե մերն է լավա, նրանց նա պատահ, հարցը նրանում չի։ Եթե ինչ-որ բան հայկական է, աստված սիրեք, գրանցեք աշխարհով մեկ, որ հայկական է, ուզում եք լսեք, չեք ուզում մի լսեք։ Ես անձամբ ասեմ, Մերի ջան, ինքս երաժշտություն լսելուց այդ հարցանիքի այդ երգերը, այս բաները ես չեմ լսում։ Իսկ մուղամ կամ այդպես բաներ ընդհանրապես ասեմ գենետիկորեն ոնց որ տհաճ է իմ համար։ Էդին ջան, տես, մի հատ բան ասեմ, հա։ Հիմա մեր մշակույթը մենք պետքա խոսքի առաջ տանենք, որպեսի աշխարհը իմանա մեր մշակույթի մասին, գրանցենք ինչ որ միտեղ եւ այլն եւ այլն։ Ես հասկանում եմ, հա, խոսքի լավաշի պահով, մածունի պահով, հա, ինչի, որտեղ տավարը ավարոտ է երկրից այն երկիր, որ գնում է, որ վրեն գրվում է, դեպի խնդիր առաջացնում։ Օրինակ մեր կոնյակը հիմա խնդիր առաջացնում տանը բերելու համար, հա, որտեղ կոնյակը դեպի հայկական անուն դիտի, ֆրանսիական անուն է, մենք պետք է գրենք բրենդի եսիմինչ, որպեսի կարողանանք արտ երկիր, հա, արտահանենք, դեպի հաստատում եղբայր։ Իսկ ինչ հասնում է երաժշտությանը, հա, մշակույթին, խոսքին։ Թե որ էտի ոնց ասեմ, առաջ են շատ ամուր են պահել այդ պահը, որպեսզի մեր ինքնությունը, հա, պաշտպանեն, որտեղ մենք շրջապատված ենք եղել մուսուլման ազգերով, հա, որպեսզի մեր ինքնությունը պաշտպանեն, մշակույթին այդ առումով շատ մեծ տեղ են տվել, հա, դեր են տվել, բայց եղբայր, մենք ապրում ենք 21-րդ դարում։ Երբ որ ինչ որ միտեղ երկրաշարժ առնեմ, 5 վայրկյան հետո եստեղ իմանում եմ։ Ամերիկայում ինչ որ մեկը 100-ը հարկից իրան գտնում է, եստեղ իմանում եմ։ Այսինքն, մենք արդեն դրանով չենք պայի հայ լինելը կամ հայ չլինելը, հասկանում եք։ Մեկա մեր մալադյոր կոչվածը, երիտասարդները, իրան գնալու են, են գժիմ ասես գլուխները տպստելու են, ռոք լսեն, հասկանում եք։ Օրինակ, այը որ կան Գերմանիայում ապրում, ոնց էր անուն ազգանունը, մեր են սփյուռքահայը, որ ռոք դիրեց, նո՞։ Սերժ Թանկյանը։ Սերժ Թանկյանը Ամերիկայում ապրում։ System of a Down-ի։ Դա, Best of America։ Okay։ Հավատանը իրա երկերը կարաս երկար լսես, չես կարա։ Ես ժամերով լսում եմ։ Չէ, հասկացա, բայց ամենօր ժամերով կլսես։ Չէ։ Չէ, հասկանում եմ, ինչ ես ասում։ Ինքը գրուզիտ մոստ լյուբոմ սլուչի, հասկանում եք։ Այդ վիբրացիաները մուզիկայի, ինքը մեկ կա մարդու օրգանիզմի վրա ազդում է ու ընդ որում ոչ դրական, հասկանում ես։ Իսկ խոսքի կոմիտասը, դու կարաս օրերով կոմիտաս լսես, եղբայր։ Ես կգրպեմ, եթե ես օրերով կոմիտաս լսեմ։ Մերի ջան, իմ առումով, հա, ես կարամ, ես փոքր ժամանակվանից լսել եմ կոմիտասը։ Էդվին ջան, միակ նա, որ երևի, բայց դա հասկանում եմ ինչ ես ասում։ Դու առանց տխուր ես լինելու, եղբայր, կոմիտասը ոչ մի ուրախ երգ չունի, հասկանում ես, դու առանց տխրելու ես, ես դա էի նկատի ունեմ։ Հա, դե ամեն մարդ տարբեր ձևով ավ, ես որ կոմիտաս լսում եմ, ուրախանում եմ, այնտեղ բան, բայց դա էություն, ես հասկանում եմ ինչ ես ասում, Մերի ջան, այդ տոնայնության բանի հարցով, բայց սենց բան ասեմ, տես թեկուս System of a Down-ը, այդ հայկական երաժշտության ոգին, որ ասում եմ, այնտեղ հայկական այդ բաները կա,
Նույնիսկ մի բան ասեմ, հետաքրքիր բան, Թուրքիայում գոյություն ունի ռոք երգիչ, թուրքերեն է երգում, բայց ինքը հայ է. System of the Down-ի թուրքական տեսակը, հայկական հոգով է երգում, բայց թուրքերեն, Հայկո Սեպկին անունով, ասենք ես դա եմ լսում. Ես քեզ նաև ասեմ, Գորնելա ինքը շատ լավ երգում, ինքը համ ռոք է երգում, համ լիրիչեսկի է երգում, համ ջազվի ստիլո է երգում, ինչ շատ է դուր գալի մեր Գորը, ինքն էլ Հիսուսի տեսքով շատ գեղեցիկ տղամարդ է, հա, ինքը շատ պանատներ ունի, շատ գեղեցիկ երգեր ունի, հայկական ռոք ունի ինքը, հասկանում ես, շատ գեղեցիկ է, բայց ես չեմ կարա իրան ամեն օր լսեմ, ես պետք է տարբեր լսեմ, ես բայ, օրինակ ես մի բան ասեմ, մի հատ բան ասեմ, նայ, օրինակ, քեզ ասում եմ մի գնա, գնա, Հայկոն, դարը մի ասա, մետ հարսամ, էլի, ով լսում ասմա, լավ էլ էտ ռաբիզ անջատի, էլի ապեր էտ ռաբիզ անջատի բան, բայց էտ ռաբիզը ամբողջ աշխարհի մեր Հայաստանը ճանաչելու Հանկանում ես, անգամ ֆրանսուզի պիվիկ զյալ իր ռեպ տուդա դաբավել, բատամ շտը իմու պանրայվելս, Թուրքիայում քուրդ դերասանը Վարսավիրանոցում նստած էդ երգն էր երգում, այսինքն էդ երգը մեր Հայազգին ավելի ճանաչված սարքեց, հա, հո, բան չեր ամենչա, մեր թյուրքը ոչեր տարե էդ երգը մծրե տարբեր տեղել, պատեն տարել, որ իմանային էդ մասին, չէ, ուղակի մարդան դուր է եկել է, հասկանում ես, տակտերնա, երգնա, դուր է եկել է, հիմա սրտին բռնել է, ոնց որ ասում, նույնն հիմնա, ես որ երաժշտություն եմ լսում, ես չեմ հարցնում ինքը ով է պանաթանալիստի, հասկանում ես, սկզբից լսում եմ, սիրում եմ երգը, հետո նոր արդեն սկսեմ հետաքրքրվել ով է ինչ ասում, այնքան երգ կա ստեղ Ռուսաստանում, որ գժական երգ է, գժական երգում է, ու 100 միլիոն % ես քեզ ասում եմ Մոսկվայի հայերը տժում են այդ երգերի տակ իրանց մաշնեկի մեջ, բայց որ ստեղ հանգարձ ես դրեցին, կանեն տրաս, ապեր, որտև ադրբեջանցի է, հասկանում ես, Պրիչոմ էտ ադրբեջանցին, պրիզնատա գալից, որ ժամանակին ստեղ ինքը տաքսի արկշել, իրան ոտաս հայ մարդ հատավե, որ ինքը հակնի ոտաբովիկ չինի, այդենց բատ կյանքա ունեց է, իսկ հիմա ինքը միլոնատերա, ինքը ճանաչված երգիչա, ու մեր հայերը տժում են դրա տակ, բայց հանգարց տե ես դրեցի, հաստատ իմ վրա վրա երդ են անելու, այս է խնդիրը, այսինքն տակից ինչ ուզում եք արեք, էլի, բացեի, բայց մի արեք, խայտարակում են, այս, ես իմ կողմից ասեմ, Մերի ջան, որ ես ինքս լսում եմ այն, ինչ որ ինձ դուր է գալի, դե իհարկե մեր մոտ ասենք, ես հասկանում եմ, ասենք Ռուսաստան, Հայաստան կա, բայց մեր մոտ չկա տես, բայց ես ասում եմ, Հայկո Սեպկինը թուրքերեն է լսում, երգում, ինքը հայ է, բայց թուրքերեն է երգում, ես երբեմն Հայկո Սեպկին եմ լսում ու ասենք լինի հայ, լինի ռուս, վրացի, իմ կողքը լինի, տարբերություն չկա, ես ինչ ուզում եմ լսեմ, եմ ասում եմ, սիրտս ուզում եմ լսում եմ, որովհետև ես էլ քո հետ համամիտ եմ, որ երաժշտության առումով ինչ-որ մի հատ չլսել, ինչ-որ երաժշտություն, որովհետև երգողը կոչվոր է կամ ինչ-որ բան, նշանակում է մենք ընդհանրապես ոչ մի բան չենք կարանենք, դու ինչ գիտես, ասենք այդ Ռուսաստանում, դուք որ լոլիկը առնում եք, ուտում եք կամ ինչ-որ բան, ինչ գիտեք, որ կոչվորները չեն շարել այդտեղ, ինչ-որ կոչվոր աշխատող, կամ ասենք այդ երկրից չի, այսի հիպոկրիտ մի հատ ինչ-որ բանա, որը պետք է դրանից անցնենք, Մերի ջան, ժամանակի ընթացքում դրանից էլ կանցնենք, դու մի մոռացի, որ հիմա վերքերը մի քիչ թարմ են, հլը որ մի տարի անցել, մի տարի, հասկանում ես 2020 թվի այդ նոյեմբերից տարի ու կես անցել, հլը դեռ թարմ է, որովհետև 94-90-ականների սկզբին 10,000 զոհ ունեցանք, չէ, ավել, մարդիկ ատում էին, 10,000 ես չգիտեմ, 6-ը որ հաստատ, հա, 6,000, թեկուզ լինի 6,000, ատում էին մարդիկ քոչվորներին, թեկուզ այդ մահերի համար, բայց ժամանակի ընթացքում ինչ-որ բաներ փոխվել էր, մարդկանց հարցնում էին, ասում էին, հա, մի բան, ժամանակը կբուժի այդ վերքերը, մարդիկ կփոխվեն, հետո շատ պարագաներում էլ, Մերի ջան, մարդիկ կան, որ բողոքում են այդ բաներից, որովհետև կյանքի վիճակը լավ չի, դա էլ ասենք բողոքել, մի տեղից պտի դուրս գա, էլի ու տեղից դուրս է գալի, ես ուղղակի սրտոնց որպես եղբայր խորհուրդ տամ, գիտեմ, որ դու
Նեղվում ես, երբ տեսնում ես, որ ասենք մեր ժողովրդի ազգի մեջ ինչ-որ պրոբլեմներ կա, ինչ-որ բաներ կա, բայց հանգիստ ար, ժամանակի ընթացքում ամեն ինչ կգնի իր տեղը։ Մեր ժողովուրդը բարեբախտաբար ներսից, ներսի իմաստության մասին է խոսքը, իմաստուն է։ Իսկ այդ կրթությունը, իսկ այդ ասենք կողից օգնելը, որ վերլուծենք միասին, հասկանանք, դա մենք միասին անում ենք։ Ու բոլորի համար դա հասկանալի է, բարեբախտաբար։ Չէ, Էդվին ջան, ինչ ասում է երաժշտությանը, որ ինձ գրում են թուրքական դիր լսի, հանգստացի, բան, տենց կոմենտարիաներ են գրում, ես դրանից չեմ հուզվում, աբսոլյուտ չեմ հուզվում, ես բարկացացեի մեր այն երյակի վիդեոյի պահով, ես դու Ռոմանը, որ ես ստիփաց իմեջը ջնջել եմ այդ վիդեոն, դե պատկերացրու ինչ աստիճանի հատնեմ, որ ես չհասցնեմ, բլոկեմ, եղբայր, թուրքերին, վրացիներին, ուկրաինացիներին, ես չգիտեմ, այդ ուր էին տարել այդ վիդեոն, որ հայերից բռնած ամենավերջին բառերը գրում էին։ Բայց ինչի համար, ինչ կար այդ վիդեոյի մեջ, որ դուրները չերեք։ Կար այդ հավատանը, սա իրանց կեղտոտ ռուսիկա հանել էինք, դուզ ինչ չկար ընդեղ, որ ախպեր։ Չէ, հանկարտակ, բայց ասենք, ասենք ընդեղ սուտ չկար, ասենք եթե ինչ-որ դավաճանության մասին է։ Այդ ռեսպուբլիկան պանիմայեշ լի։ Ինչքան ռուսախոսնայակար մասպաչկաներ, մտել էին ընդեղ ավերպակաս խոսում էին։ Հա, դետի հների կլաննա։ Մերի ջան, հներից ասենք, ինչ-որ դու ինչ-որ լավ ակնկալիք ունես, ես ինքս չունեմ։ Չէ, դե բայց մեկը հոգով։ Չէ, ես ուղղակի չեմ կարա թույլ տամ, որ իմ լսարանը խոսքի նորմալ կոմենտարիա է գրել, ինչ որ մեկը մտնում է, այդ կնոջը հայ հոյում է, թե դու սրա ինչին ես պատժեշկա։ Յանի մեզ լրբի ասացին ես պատժեշկա, կամ ես գոմիկի ասացին ես պատժեշկա, այսինքն մտնում էին իմ լսարանին էին կպնում, ես ստիպած ջնջեցի, թողեցի YouTube-ում, թողա YouTube, ես ընդեղ իրաց թարս է բանից կանեմ արդեն, ստե չեմ ուզում, որտեղ ստեղ պսյոտիքի, ես թողել եմ YouTube-ը, թող ունեն է կան ուշ թողան ընդեղ, իսկ ստեղ արդեն հնարավոր չէ, ես ասում իջոր խումբ էին դրել, որ ընդեղ տարբեր ազգի ներկայացուցիչներ էին, պատկերացրու որ թուրքը վրես մուննաթա գալի, թե խի ես ռուսերեն չեմ խոսում, որ ինքը հասկանա ապրել։ Էդի հաստատ անունն էլ Ասլան է եղել այդ բոլորը։ Անունը։ Էդ ոչի առումով մի բան էլ ասեմ, Մերի ջան, ու եթերը հանգիստ թողեմ, կներես որ մտածեմ մի անգամ։ Ես էլ վերջացնեմ principi ասելու բան։ Այսօր մարդիկ առավոտ ինձ գրել էին, որ այդ առաջվա նախագահի ինչ-որ անձնակազմից մարդ են հանել, Օվաբան, Վանեցյանի մերը դա Օվաբան, նկարը դրեցի, ասեցի Վանեցյանի մաման, ասինքն դրա մաման է, այ մարդ ինչ ասես, չգիտեմ, տեսել ես, ինչ ասես չգրեցի, մեկը գրել էր մեր տնից մենք էլ ենք մասնակցում, ես ու հերս, այն մեկը գրել էր ամուսինս ու չգիտեմ աներս, մեկը գրել էր տղամարդ չկա մեր տունը, ես կմասնակցեմ, բայց մի խոսքով, մի հատ կամեդիա բան, այսօր ես նայում էի այդ գրվածները բան ու որոշեցի դրա վրա մի հատ սիրուն փոքրիկ վիդեո սարքեմ բաղը, անակնկալ էլի հետաքրքիր, բայց չեմ էլ ուզում ասենք նեղացնեմ, որովհետև սենց բան կա մերի, տես ինչքան էլ Վանեցյանին ես որպես տեսնեմ հին, ասենք թալանչի, մալանչի, ասենք այդ մարդու մոր հետ ես ինչ գործ ունեմ, ես մի քիչ հոլանդական ձևով եմ էլի, ասենք եթե պրոբլեմ ունեմ իրա հետ, մորը չեմ ճանաչում, կամ էլ ես այդ բանով չեմ էլի տենց, բայց որոշեցի, որ մի հատ սիրուն վիդեո սարքեմ, երևի մի 5 րոպե անոց, անակնկալ կլինի, երևի այդ վիդեոն, որ տեղադրեմ, դուրդ կգա, նախորոք ասեմ։ Հուսով եմ անդեղ ներեղություն բան խնդրել տենց բաներ չի լինելու։ Ես քեզ ասեմ, Էդվին ջան, որ դու շատ ճիշտ էիր գրել Վանեցյանի մաման, ուղղակի ընդեղ միան սխալ է իր թույլ տվել, դու Վասկրիցացինից նակ էիր դրել, եղբայր, պետք է դնեիր Նագատոչը, ես ընդեղ կոմենտարիա եմ գրել, Էդվին ջան, Նագատոչա դիր, եղբայր։ Մերի ջան, էդի որ դնեի, տենց այնքան կգրեին, դաժե են ազրբեջանցիկ, ուկրաինցիկ, բանիկ կմտնեին, կգրեին, լավ չէր էլ, էդ կռիմնաշ վաշը կվերջանար։ Հասկացա։ Մեր ջան, շնորհակալ եմ, հարազատս, ես քեզ շնորհակալ եմ, երեկո եմ ցանկանում, ժողովուրդ ջան, լսենք, շարունակում ես երևի Մերի ջան, սպասենք ես փակում եմ եթերը, ես քեզ նամակները, որ գրում եմ, բացի եղբայրս, կարդա։
Es Մերիջան, երեք Գերմանիայում եմ եղել, գիշերը Բելգիա եմ եղել, նոր հասա առավոտը Հոլանդիա մտ, նոր հասել եմ տուն, հենց նոր հասա։ Հեսա բարձանամբեր է ու կարդամ, ես իմ նամակներն էլ խայտառակ վիճակա։ Մարդը գրում է միջապատ առաջա գրել, ու եմ բաց։ Կարաճված։ Է, գբացեմ ես։ Այս շաբաթը հաստատ մի հատ եթեր անենք, անցած շաբաթ ոնց որ ես գրեցի պատասխանեցի եթերի պահով, ես էլ չմտա։ Էնպես որ հենց հա, հենց էլ հավաքվել եմ։ Այսօր էլ գրեցի, էլի չպատասխանեցի, նեց որ մտա։ Ես եմ մտնեմ նա, Բերջան։ Ոսված կորը բարի երեկո, բարի գիշեր։ Ժորժան հաջորդ։ Բարի գիշեր։ Պակա, պակա։ Ժորժան, շատ շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք։ Լավ էր, որ Էդվինն էլ մտավ, իրան էլ տեսա, վաղուց չէինք զրուցել, գրածներս էլ դե չէր կարդում, որտև իրոք նամակները շատ, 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 շատ են։ Հա, ի դեպ, նամակների համար խնդրանք, Ժողովուրդ, եթե դուք ինչ-որ մի բան եք ուզում գրեք, խնդրում եմ, մի գրեք, բարև, ոնց ես, մի սպասեք իմ պատասխանին։ Դուք միանգամից մի նամակի մեջ բարև, ոնց ես, դալշը կարակ բարև էլ չգրեք, կարակ ոնց ես էլ չգրեք, ընդհանրապես կարակ այդ բարև, ոնց ես, հեռացեք։ Միանգամից գրեք, թե ինչ եք ուզում ասեք, որովհետև հերթը, որ հասնում է ձեզ, որ ես կարողանում եմ ձեր նամակը բացեմ, կարդամ ու պատասխանեմ, հաջորդ անգամ հերթը շատ ուշ է անցնելու։ Այնպես որ այդ պահը բաց մի թողեք։ Իզուր մի զբաղացրեք, այնտեղ կարևոր նամակներ կա, որոնք ես պետք է կարդամ, իսկ ձեր պրոստը բարև, ոնց ես, այդ նամակը ոնց որ ասում են, խանգարում է, որ ես կարևոր նամակներ կարդամ։ Այնպես որ բոլորին հարգում եմ, սիրում եմ, բարի գիշեր, մի շնոր հանդիպում։ Պակաժ, Ժողովուրդ ջան։